Սուրբ Բարսեղ Կեսարացի, նայր քես։ Մեզ ստեղծող Աստված տվելա մեզ խոսքի ղործածությունը, որเปզի միմյանց հայտնենք մեր սրտի խորութները եւ ունենալով ընդհանուր բնություն, յուրաքանչյուրս փոխանցենք մեր զավորին սրտից, որเปզ գանձարանից դուրսանելով ծածուկ խորութները քանզի իթը մեր հոգով ապրեինք, ապա մատկով անմիջապես կհասկանայինք ինձ։ Բայց քանի որ մտքերն արտադրում է մարմնի բարակույրով ծածկված մեր հոգին, ապա խորքում եղածները արտահայտելու համար կարիք ունի բարերի եւ անոնների։ Հետևաբար, երբ մեր միտքը ստանում է որևէ իմաստալից ձայն, այն խոսքի մակույկով ընթանալով օթի միջով, А ссыгից փոխանցվում է լսողին։ Եվ եթե գտնի խորին խաղաղություն եւ հանդարտություն, խոսքը կհանգርվանի սովորողների լսելի կոն, ինչպես հանգիստ եւ անխռով նավահանգստում։ Իսկ եթե խիստ փոթորկի նման խառնաշփոտ բարձրացնի լսողների մեջ, ապա խոսքը օդում ծրվելով նավաբեկության կենթարկվի։ Արդ Այս խոսքի համար եւս խաղաղություն պատրաստեք լրություն միջոցով։ Քանզի իտանին ճանաչվում է ամեն բանից եւ խոսքը հարազատաբար ընդունողներին որosala դժվար է։ Կշまりտ խոսքը դյուրությամբ կարող է վերépել նրանցից, ովքեր չեն զգոշանում։ Արարչագործ հոգու ծերմանած աղա կիճը, սակայն այդ աղա կիճով շատ բան է հայտնում որ տեզի հաքերջության միջոցով դյուրին լինի պահել հաշվության մեջ կանսիխոսկի բնական կատարելությունն է անհատակ խորհրդյամ չթագցնել նշանակությունը եւ ավելորդ կամ ունայն զուրտ տեղը չտարածվել այդ պիսին է նաեւ մոսեսի գրքից այժմ մեր ընթերցածը Որնեստ ամենայնի ճանասերներդ կհիշեք, եթե անշուշտ հակերտության պատճառով այն չվրիպել ձեր լսեᕕքից։ Այդ խոսքում կա հետևյալը. նայր քես, թող քո սրտում երբեք անորեն խորուրդ չլինի։ Մարդիկս մտքով դյուրությամբ ենք մեղանչում այդ պատճառով՝ մեր սրտերից յուրakan չորի ստեղծողը գիտենալով որ մեղքերը մեծ մասամբ գործվում են ճարխորրտների հորձանկին հավանություն տալով նախadas համարից մտքի մակրությունը քանզի հատկապես ինչով որ առավել հաջող պատրաստականորեն նեղանչում են նույնը եւ առավել արժանի համարից պաշտպանության խնամքին քանի որ ինչպես օրինակ ոքա տար բժիշկները փախփանից միջոցներով նախապես զորացնում են մարմնի առավել դկարմասերը այնպեսը ըքիների բարեխնամ եւ կեշմրիտ բժիշկը ինչ որ տեսնում է մեր մեջ առավել միտված դեպի հանցանքները հենց դրանք էլ ամրացնում է զորավոր բախբանությամբ քանի որ մռնավոր գործերը կարոտ են ժամանակի պատեվության եւ ջանկերի օքնականների եւ այլ օժանդակությունների իսկ մտքի շարժումները կատարվում են առանձ ժամանակի օջանկերի կայանում են առանձ առարկաների եւ ամեն ժամանակ պատրաստ են եւ թերեւս մեկը բարձրամիտների զորպարտեշտության դեմ հպարտացողներից որոնց ձեվացյալ ողջեր խողությունը միայն արտակուստ է շատ անգամ նստած լինելով նրանց մեջ օգե իրեն դերանի ընտալիս arachnությունների համար սրտի ամտեսաների շարժмам մդքով ընդանում է դեպի մեղքի վայրը երևակայությամբ տեսավ ցանկալին սրտի գործարանում ամբողջապես ծածուկ տպավորեց ինչինչ անվայել խոսքեր ինքն իր մեջ հայտնապես պատկերացրեց հեշտություններ ներքուստ մեղանչեց առանձ վկայի եւ ամենից ծածուկ ինչեւ որ կանա որ այդ նոմը խաբարի մեջ ծածկվածները եւ իհայտը ելնելում սրտերի խորութները արդ բայիր թողքո սրտում երբեք ծածուկ անորենություն չլինի խոսքը քանզի օ բանգութիամբ նայծ կնոջը արդեն իսկ շնացածwitz սրտում քանի որ մարմնի գործերը բազմաթիվ խոչընդոտներ ունեն Իսկ ով դիտակ ցավար է մեղանչում, մտքի արագությամբ է գործում մեղքը։ Հետևաբար, ուր հանցանքն ավելի դյուրությամբ է գործվում, ավելի դյուրությամբ է տրվում մեծնայվ բախտանությունը։ Սա համար է վկայում, թող քո սրտում երբեք ծածուկ անօրենություն չլինի, սակայն դառնանք այս խոսքի ցզբին։ Ասում է Նա ի քես։ Գենտանի երկներից յուրաքանչյուրն իր բնութيان պահպանության սեփական մղիչներն ունեի ամենքի կազմիչ Աստուծ։ Եվ եթե ճանաս արդարև կգտնես, որ անասունների շատեր ննդիմություն ունեն վնասակարի հանդեպ, նույնիսկ առանց վարթապետության դարձյալ, ինչ որ բնազդով շտապում են օգտակար wałկների։ Այդ պատճառով է մեծ հրատող Աստված Մես Այսմեց պատվիրանը տվեց, որպեսի այն ինչ նրանք ունենի բնել, մեզ օկնականություն լինի բանակությամբ։ Եվ այն, ինչ անասուններն անում են անգիտակցաբար, նույնը մենք անենք հայեցողության միջոցով եւ խորհրդների շարունակական վերահսկողությամբ հաստատորեն պահպանելով ստոծ թված ազդումները եւ մեղքից փախչելով ինչպես անասունները փախում են մահաբեր կերակուրներից եւ գնալով արթարության յետևից ինչպես նրանք են գնում ուտելի խոտեղենի յետևից արդ նայր քես որเปզի կարողանաս վնասակարը տարբերել օկտակարից բայց քանի որ նայելը երկակի իմաստ ունի մեկը մարմնի աչկիrov նկատել տեսանելիները Իսկ միուսը իմանալի հոգոզորթյամբ խորասուզվել անմարմնական հայացողության մեջ ոստի եթե այս պատվիրանը համարենք աչկերին ներգործության համարացված իսկ այն կհամդիմանվենք սրանց անկարության համար քանզի արտարև մարդն ինչպես ինքն իրեն ամբողջությամբ կնկերքի աչկերով մարդու աչքը ի՞նչ կարող տեսնել Ոչ գագաթին է հասնում, ոչ ธิկունքին, ոչ դեմքին, ոչ որովայնին ներսը։ Սակայն ամբարժտությունը նաև ասել թե հոգու պատվիրաններն անիրագործելի են, որը մնացած պատվիրանը համարել ըստ մտքի գործակցությամբ։ Նայր քես, այսինքն ամեն կորմից նայր քես։ Քո պահպանության համար անկուն բահիր հոգուածկը вороգայտների մեջ է շրջում ճշտամոթակծրած դակարդները շորժ բոլորն են ամենինչ զննիշ որเปզի այդյամի պես փրկվես դակարդից եւ թրչունի պես вороգայտից կանզի այդան նանորսալի է դակարդի համար իր ծուրտ եսողության շնորհիվ իսկ թրչունը երբ կամենում է Թեթեվաս թեվածումով թե բարձրանում է որ sortsների դարաններից արդ թես որ անասուններից ավելի vať տար չլինես քո իսկ ողբանության հարցում երբեք չբռնվես вороգայտներով որով գերված կլինես բանսարկուից կատարելու նրա կամքը նայիր քես այսինքան ոչ թե կոնին կամ ինչ որ քո շուրջն է Այլ մի ինքս կանսե այլն կմենք եւ այլը մեր եւ այլը որ մեր շուրջն է մենք միտկը, պատքերով, է են քոքինում միտքը որով ստեղծվեցինք ստեղծողի պատկերով մերն է մարմինը եւ նրա զգայությունները իսկ մեր շուրջն են օնեծվածք հմտությունները եւ կյանքի այլ հարմարությունները արդ ի՞նչ է նշանակում այս խոսքը Միննայր մարմնին եւ ամեն կերպ հետամուտ մի եղեր նրա բարիկներին՝ Արօղչությանը, Գեղեցկությանը եւ Երկարակեցությանը եւ մի հիացիր ունեցված կով, պարկով, զորությամբ կամ որևէ այլ բանով, որ ունես եւ համարում ես այս անцаվոր կյանքի մեծություն եւ սրանց համար հոգալով անհոգության չմատնես քո բուն կյանքը։ Բաց նայր քես այս ինքն քո հոգուն զարթարիր եւ խնամիր այն որเปզի ներհայեցողության միջոցով կտրվի հերացվի ճարությունից յեղող այս անմաքրությունը եւ հորոցունից յեղող ամեն զազրություն ամբողջովին մաքրվի որเปզի ամենայն arachni գեղեցկությամբ զարթրես այն եւ պայծառացնես քննիշ ինքդ քեզ ով ես դու Չանաչիր քո բնությունը, որ մարմինդ մահկանացու է, իսկ հոգիտ ամախ։ Եվ քանի որ մեր կյանքը երկակի է, մեկը մարմնին բնորոշoverlineancuke, իսկ միուսը հոգուն ազգակիցը սահման չի ճանաչում։ Արդ նայիր քեզ։ Մի՛ ծերվիր մահկանացու իւրայի իբրև հավիտենականի, եւ մի արհամարիչ հավիտենականի իբրև ամසavor։ Անտեսիր մարմինդ քանզի անցա որ է խնամիր հոգիտ որ անմահ է ամենայն չմարտության փսկիր քես որպես զգիտենաս երկուսինը լbaşıղել պատշաճը մարմնին կերակորնոզգեստը իսկ հոգուն աստվածパշտության կանոնները ճկնությունները զորփ առակինությունները Դարձը մեղքերից դեպի ուղղություն, որเปզի ոչ գիրացնես մարմինդ, ոչ էլ չափից ավելի նեղություն տաս մարմնիդ։ Քան զին մարմինը ցանկանում է հոգին հակարակ, իսկ հոգին մարմնին սրանք իրաշ հակարակեն։ Ոստի տես, որ մարմնին զիջելով շատ զորություն չդրամアドレス առավել նվաստդին։ Քան զին ինչպես գշերքի նշարների պարագայում Եթե մի նժարը ցանրացնես, ապա անշուշտ ամդիպակած նժարակը թեթևացնես, նույնպես եւ մարմնի եւ հոգու դեպքում։ Մեկի արavelությունն արժեշտաբար առաջեべるում յոսի նվազությունը։ Քանի որ բարեկեցիկ ու պարաշտությամբ ցանրացած մարմնի դեպքում միտքը իհարկե լինում է տկար եւ անզոր իրեն բնորոշ գործունեության մեջ։ Իսկ եթե հոգին քաջարողջے եւ բարի վարժանքի միջոցով բարձրացելասել է իրեն բնորոշ մետրցյանը, ապա բնականաբար մարմնի ունակությունները կթարամեն։ Այս պատ վիրանապիտանի եւ տկարներին եւ զորավորներին, կանցի հիվանդությունների ժամանակ եւ բժիշկները հիվանդներին հորդորում են աշադիր լինել իրենք իրենց նկատմամբ եւ չամտەسել ոչինչ, որ ծառայում է բժշկเวลուն։ Այսպես եւ խոսքը մեր հոգիների բժիշկը։ Այս փոքր օкնությամբ բժշկում է մեղքերից չարչարվող հոգիները, ուրեմն նա ի՞նք է, որเปզի հանցանքներիդ համապատասխան օкնություն ստանած բժշկությունից։ Մեղքերը մեծ են եւ ցանը, կարիք կա շատ անգամ խոստովանության եւ դառն արդասուքի։ Պտաջան արծնության եւ անդադար բախքի թեթեւ ու ներելի է հնցանքը ողդրան հավասարwinning ավաշխարությունը միայն նայր քես որเปզի գիտակցես հոգու առողջության ու հիվանդության կանզի շատերը հիվանդացած լինելով մեծամեծ ու ամբժշկելիցանը ախտերով չգիտեն անքան որ հիվանդ են Արդ մեծ է այս պատվիրանի օգուտը նայev գործով զրավորների համար քանի որ նույնը եւ մ近づում է հիվանդացածներին եւ կատարյալ է դառնում առողջներին քանզի մեզանից խոսքին աշակերտացներիցս յորակնճյուրը մեկ գործի спасаվոր է ինչպես մեզ կարկելե ավետարանը քանզի այս մեծ տանը եկեղեցում გან ոչ մի այնքան կարժեք անոթներ, ոչ գյա եւ արծաթյա, այլև փայտյա եւ քեցը, ինչպես նաև դեսակ, դեսակ գործեր։ Այս տունը, որը կենթանի աստուծո եկեղեցին է, ունի բ sortsներ, ճանապարհորդներ, ճարտարապետներ, շինարարներ, երկրագործներ, հովիվներ, ճկնավորներ, զինվորներ։ Սրանց բոլորին պատշաճում է Աйс հարգիրջ խոսքը յուրաքանչյուրին դարձնելով գործերով ճշգրիտ եւ ջանքերով հոշարակամ որ sorts է ստիրոջի ցարակված որ ասաց Ես առակում եմ բազմաթիվ sortsներ եւ կվորսան դրանց ամեն մի լարան վրա ուրեմն օթաջանն օրեն հսկեր որเปզի ворսը ոչ միտեղ չփախչի քեզանից որเปզի ճշմարտության խոսքով բռնելով ճարիկից ворսածներին բերես կենթանի աստուծո մոտ ճանապարհորդես ուրեմն նման վիշ աղոտորին օրիշ իմոնտածկը նայի քեզ որเปզի չշեղվես ճանապարհից չխոտորվես աչ կամ ձախ այրգնաս Ասկունի Ջանապարով ճարտարապետը ողջս գշության բնի հավatքի հիմքը, որ է Հիսուս Քրիստոս։ Շինը ըrarը թողնայի թե ինչպես է շինում, ոչ բայթ, ոչ խոթ, ոչ յեղեղան, այլ եվարձադ, հովիվ, հսկիր, ոչ իևարած պատվական քարեր, հովիվ հիսկիր, որ չնտեսես ոչինչ, որ վերաբերում է Հովվական գործին, որոնք են դրանք։ Ետ դարձու մոլորիալին դարմանիք խորտակվածին բժշկիջ հիվանդացածին երկրագործ փխրեցու ամպտուղտը զենոբոնը եւ վրան դիր այն ինչնը բաստում է պատղաբերությանը զինվոր չարչարակից յեգիր ավետարանին ապերազմիր բարի ապերազմը ամ뎀 ճարովոքու ամ뎀 մարմնի ախտերի վերջրո հոգու ամբողջ զարազինությունը մի շարք վիշ աշխարհիկ հոգսերով, որเปզի հաճելի լինեն զորավարին, ճկնavor նայր քես, որเปզի երբեք զանցչառնես ճկնavorական օրենքները, քանզի ոչ ոչ պսակ չի ստանում, եթե ըստ օրենքի չպայքարի։ նման վիր pôgosin, որ ընդանում է նավարկում ու պայքարում դուել որպես բարի ճկնավոր ունեցիր անզվախայացողություն зерկերով ծածկիր խոցերի տեղերը ուշի ուշով հետևելով հակարակորթին ընդցիր առաջ նայելով ein bess entatzier vor hastes martınchish աներևույթ թշնամիների դեմ այս խոսքը կամենում է որ կենքի բոլոր իրադարձություններում չնկչվես չդրվես քնին Այլ զարթութիամ բ արծնաբար տոգաս Օրս չի բավականացնի որ պատմեմ Քրիստոսի ավետարանի спасаվորների գործերը եւ այս պատվիրանի զորությունը թե որքան պատշաճ է այն ամենքին նայից քես յեղիր ստապ խոհեմ պահիր ներքան խոքա ապագայե համար անհոգության բաց մի թող եղածը վայել քամարելով այն ինչ թվում է արդեն ձերքում է սակայն չկա եւ չի լինելու այս ախտը մի թե բնորոշ չ է պատանիներին որոնք թեթեվամտոր թե են կարծում են թե հուսացածն արդեն իրենց ձեռքում է քանզի երբ խաղաղություն են վայելում կամ գիշերային հագիст Իเรնց համար ստեղծում են երևակայական պատկերացումներ՝ դյուրաշարժ մթով դեղերելով ամենուրեկ, պատկերացնելով փառք, փայլուն ամուսնություն, բազմատիվ ծավակներ, խորհրդություն, պատիվներ ամենքից։ Եվ ապա ճ կարողանալով որևէտը հաստատել իրենց հույսը, փկանում են նրանով, ինչ մարդիկ մեծ են համարում։ Տիրանում են գեղեցիկ ու մեծամեծ տների լցնելով դրանք մեծarjեք գանձերով յորացնում են այնքան հողեր որքան դրանց խորհուրդների ունայնությունն իրենց կհերացնի աստuto արարչությունից Դարցիալ դրանցի տածված բերքը փակում են ունայնության stemaranներում դրան հավելում են անասուններ, բազմաթիվ ծառաներ, քաղաքական իշխանության օղակներ, ազգերի վրա իշխանություն, զորավարություն, պատերազմներ, հաղթանակներ, թագավորական իշխանություն։ Խորհրդներով կառուցում են այս ամենը, ընդանալով հույժ անմտության և համարելով, թե վայելում են իրենց հուսացածները, ասես արդեն կան եւ իրենց ցանկերի արչև են ընկած այս 8-րդ դատարգ եւ ծույլ հոգուն յերածտեսնելով արթուն մարմնով արդ խոսքը ճնշելով մտքի այսպեսի ցուլությունն ու խորհուրդների փկացումը ասես սամձով զսպելով խորհուրդների անհաստատությունը տալիս է այս մեծ եւ իմաստուն պատվիրանը ասելով նայիր քեզ ոչ թե յենթադրելով գոյություն ճանաչողները այլ օկտագորձով արկա իրերը կարծում եմ որ օրենձդիրն այս հրատաթալիսը վերածելու համար սավորություն դարձած այն ախտը est vor i mezanits yurakanchuri hamar durine khnnel urishi anze kansenel sepakanu vorpesi chaqtanank dranovasume dataris khnnel urishi antsankneri տերմիտուր ուրիշների տկարությունները քննելող խորհրդներին այլ քեսնայս այսինքան հոգուտ աչքն ուղիր սեփական անձի քննությանը կան շատերը ինչպես Տերն է ասում նկատում են իրենց եղբոր աչքի շողը բայց իրենց աչքի գերանը չեն տեսնում արդ մի դատար եր քս քննելուց թե Արթոք կյանքը ընդնանում է ըստ պատվիրանի եւ արտակնապես մի փորձիր որևէ մեկի վրա որևէ թերություն գտնել այն բրձամիտ ու հបարտացած փարիսեացու պես որ նարթարացնում է իրեն եւ նսեմացնում մաքսավորին ᱟել մի դատարի դատելքես արթոք չմեղանջեց իր խորհրդներով կամ արթոք լեզու չգայթակղվեց մտքիցը առաջանցնելով quam artiok dzerkovot vorove an khohem gorts ch'katarvets ev yete kokyankum bazmativ merker gtnes an shusht k gtnes kanzi marthes maksavori pesasa astvats nerir ints megavoris art nightkes ev yete portsves ghorovknerits Այս խոսքը ժամանակին կներազձի սրտից, որเปզի մոլորությամբ առավել հպարտանալով չհասնես ամբարտավանության եւ անգիտոչիամբ չընկնես հետին տրտմության մեջ։ Փկվում ես հրստությամբ եւ մեծամտանոցներով շիանում ես հայրենի երկրովդ, մարմնի ղեղեսությամբ եւ ամենքի կողմից պատվելով նայիր քեզ, որ մահկանացու ես քանզի հողը եւ հողին պիտի վերադառնաս շուրջը դայս նրանց ով քերքեզանից առաջ փորձվել են իրենց բարձր մոտոցիանք ուրեն նրանք որ զգեստավորված էին քաղաքական զորոցիանք ուրեն ամբարտելի հրետորները ուրեն նրանք որ տոնախմբություններ սահմանեցին երևելի դիաբուցները զորավարները իշխանները բռնակալները միթե ամեն քոշիչեն միթե ամեն քո հոշ չեն դարձել միթե մի քանի մի ոսկոր չի մնացել նրանց կյանքիցի շտակ նայր գերեզմաններին կարող ես արդյոք տարբերել որն է ցարան եւ որը տերը որն է ախկատը եւ որը հարուստը եթե կարող ես զանազանիջ գալանավորին թակավորից վայլչատեսին դերից Զորа որին տկարից արդի շելովբնությունն եթե քեզ ամբարշտանա եւ քհիշես քեզ եթե նայես քեզ դարcial նվաստ ծակումով ես եւ ամփար աղքատների աղքատը ամտուն բանդուխտ տակար օրվահացի կարոտ դողում ես հզորներից ամենից վախենում ես քո նվաստագույն ապրոստի պատճարով քանզի ասած, ահ գarde ցիդիմանում սպառնալիքներին արդ միวะ հատ վիրքես համար եւ քեզ մոտ թող չլինի մերձավորներին նախանձելով որևէ պատճառ մի կտրիշ ամենաբարի հույսըդ ալկոհոլին վեր բարձրացած ու դեպի աստծոց քես տրված բարիկները եւ դեպի խոստումով ապագայում պահվածները նախիվարաջ քանի որ մարդես Աստվածածած ստեղծենի արկնելից մեկը արդյոք սովաբական չէ ողջամիտ խոհականությամբ վերնագույն բարեմտության համար աստծո իրիս ամենից գoyած նող зерքերով ստեղծված լինելը նաև որ լինելով ըստ կո ստեղծիչի կերպարանքի կարող է զ բարի արաքինության ընթանալով հասնել նման վելհեշտակներին ստացար իմանալի հոգի որով ճանաչում աստսոն, է աստծուն մակուր խոհականությամբ ստացար էավոր բնություն քառումես իմաստությամ ախորժելի պատողը բոլոր ծամակային կենթանիները ընտանիներ նո վայրենիները բոլոր ջրային ուտելի կենթանիները եւ նրանք որ թրճում են օթում քո ձերքի տակ քո ցարաներդ են դու չգտար արդվիստները եւ հաստատեցիր քղակները հնարեցիր փապկության համար շարգավոր բաները բանականության միջոցով չէ որ կարողանում է զգանալ ցավով ցամաքն ու ցավը չեն սпасավորում քո կյանքին օդնո երկինքը աստղաբույլերով հանդերց ծույց են տալիս քեզ իրենց ղեկավարությունը արդ ինչու ես նեղ սրտում որ արծաթասանց դիճ ունես Սակայն ունես արեգակ, որ արագագույն ընթացքով ամբողջ օրը ճառագայթում է քեզ համար որպես ջահ։ Չունես արծաթե կամ ոսկե լապտեր, սակայն ունես լուսին, որ իր լույսով բյուրապատիկ ավելի է լուսավորում քեզ։ Երբեք չես նստել ոսկե պատկարկ, սակայն ունես ոդքեր, ոքի սեփական ու բնական կարկը։ Արդ ինչու էստ երանի տալից նրանց ովքեր ծանդրացրել են կսակները եւ կարոտ են ուրիշի ոդքերի չես քնում փոսկրե աղճակալին սակայն ունես երկիրը ավելի պատվական քան բազմաթիվ փոսկրե աղճակալները նրա վրա հունգիստը քացրէ խունը արակ ու հոգսերից զերծ ինչս բնակվում ոսկեճաջանց ձեղունի տակ սակայն ունես երկինքն ու անճարելի գեղեցկությամբ փայլող աստղերը եւそれք դեռ մարդկայիններն են բայց կամ առավել կարեւորները աստուծո մարդեղությունը կես համար սուրբ հոգու աշխումը մաղվան լոցարումը հարության հույսը աստուծո պատվիրանները որոնք կատարելա գործում են քո կյանքը Պատվիրանների միջոցով ընդհացք նարաստված երկընքի չքնախ արքայությունը առաքինության գործերի համար պատրաստված արթարութիան անանս սսակները Եթե նայես քես սրանք եւ դեր սրանից ավելին կգտնես քես մոտ եւ կվայելես ներքան ուստի չես ներսրտի կատարյալ աղքատության համար այս պատվիրանը ամենուրեք քո արժև լինելով մեծ օգնություն կցուսաբերի օրինակ բարոգցիոն ուտիрец քո խորհուրդներին եւ ցասում է քեզ մղեց անվայել խոսքերը եւ դաժան ու գազանային գործերը եթե նայես քեզ դասպես զայրույթդ ինչպես անհնազանդ ու դժվարասանց մեծի մտնելով տանջանքի սարնալիկով ինչպես մտրակով գասանցես նայ վե լեզուտ եւ ձեր քեզ բարձրացնի զայրացնողի վրա դարcial չար ցանկությունները ցավեցրին հոգիից տանելով դեպի անզուսպ անժուշկալ հորձանքները եթե նայես քեզ եւ հիշես որ ներկայիս հեշտությունները դառա վախճան են ունենալու եւ որ այժմ մեր մարմիններում եղած ցանկության խայթոցները ծնելու են գեհենում մեզ տանջող Ամերտունաբեր Ամ որթեր եւ մարմնի բորբոքումը դառնալու է մայրը հավիտենական հրի ցանկություններն իսկույն կփախչեն կան հետանան եւ ներսում հոգուտ մեջ մի սքանչելի խաղաղություն ու համդարտություն կլինի ինչպես ծիրուղը ներկայությամ դատարում է անկարգ աղախինների աղմուկը ուստի նայդ քես Ճանաչիր, եվ ճանաչիր, որ արաչինը բանական եւ իմանալի հոգին է, իսկ վերջինները անբան քրկերը։ Եվ որ արաչինին բնութեան պատուկ է իշխելը, իսկ վերջիններին լսելն ու հնազանդվելը բանականությանը։ Արդ երբեք թույլ միտոս, որ միտքից ստրկանա цаրադառնալով քրկերին եւ դարձյալ թույլ մի դուր կրկերին դեմ կանգնել բանականությանը եւ իրենց վերագրել հոգու իշխանությունը աստամենայինի եւ հստոգությամբ ճանաչիր ինքդ քեզ եւ բավական օկնություն կստանաս աստված ճանաչողության համար քանզի եթե նայես քեզ կարիք չես ուննա ամբողջ արարչությունից ճանաչելու արարչին այլ հենց քեզանից որ փոքր մի աշխարհես կտեսնես, թե ինչ է այդ մեծ իմաստությունը։ Կոմետջիրած ամարմին հոգուց կճանաչես ամարմին աստուն, որ ճամանապակված չէ տեղով, ինչպես եւ կոմիտքը, որ առավելապես ունի տեղով չπαραγերված ընդհացք, բայց մարմնին միացած լինելով ճառունակվում է տեղում։ Հավատա, որ աստված ամտեսանելի է, ճանաչելով քո հոգին կանի որ այնույնպես անոмբրնելի է մարմնավոր աչքերի համար ոչ գույն ունի ոչ մարմնավոր տեսք այլ ճանաչվում է միայն ներգործությունների միջոցով ուստի մի փնտրէ աչկերով տեսնելը ցուն այլ նկատի առնելով իմանալի հավատը ընդունիր նրա մասին գիտությունը սքանչացիր ճարտարապետով որ հոգու զորությունը կապեց մարմնիդ Դե ինչպես մինչև նրա ծայրերը հասնելով բազմաթիվ առանձին անդամներդ վերեց մեկ միաբանության եւ փոխհամաձայնության դես թե հոգիտ ինչ զորություն է տվել մարմնիդ եւ ինչ աշտակցություն է բարձրանում մարմնիցդ հոգուտ ինչպես է մարմինը կենթանության ստանում հոգուցը Իս քոքին զգում է մարմնիդ ցավերը եւ ինչպե՞ս է դեմարաններ ունի այն գիտելիքների համար ինչպե՞ս է որ նախապես ծածած գիտելիքները չեն աղոտանում նոր ավելացողներից այլ անխառնակ ու հստակի շողություններ են որ ինչպես բղնձեմի տախտակի վրա դրոշ մվելով բաղվում են իշխանական հոգում Ինչպես է որ հոգին կորցնում է իրեն բնորոշ գեղեցկությունը եւ ապա թոթապելով չարության անդիմամարտությունը արագինությամբ միջոցով դարձյալ ընդանում է դեպի արարչի նմանությունը հոգուցնումից բացի եթե կամենում ես նայր նաեւ մարմնիդ կազմությանը եւ սքանչացիր թե բանական հոգու ինչպես ի վայ լույս բնակարան է համարեցել Ամեն արվեստն Աստված։ Գետնի երկներից մի անքես ստեղծեց ուղղազիգ դիրքով, որเปզի հենց դրանից հասկանաս, որ կոքյանքը ցակումնակիցը վերնագույններին, կան զի բոլոր ճորկոտանիների հայացքը գետնին է հարած, եւ նրան քակված են դեպի մառնաւորը, իսկ մարդու հայացкну ուղված է վեր դեպի երկինք որպեսզի հետամուտ չլինի մարմնի ախտերին այլ ամբողջապես նպատակաուղված լինի դեպի երկնային ընթացքը նաև գլուխը տեղադրված է մարմնի ամենաբարձր մասում եւ նրա վրա ինձ եղված առավել պատվական զգայարանները այնտերն տեսանելի կնոսելիքը դաշակելիքն ու հոտտելիքը ամենքն իրար մոտ զետեղված Այսպես հավակված լինելով փոքր տեղում ոչ մեկը չի խափանվում դրացու ներգործությունից աչկերը գravel են ամենաբարձր դիտակետը որเปզի մարմնի մասերից ոչ մեկը նրանց վրա չդրվի դարցալ լսելի կը բացված է ոչ ուղղակի այլ զայնն ᑐնում է օթի Es sei wes geraguin immerstutione, wo seinen anarchelchantsni, avelis tuik volorannerun bekbekvelofnchi, yev artakin vochmi azdetsutchun chi karogh arkhel qdarnal zgalun. 18-rij lesvit bnutuna, vor kan papuket chkun yev sharjumneri bazmazanutyan bavararum e khoski bolor kariknere. Adamnere mi azhamanak yev zayni gortziken.